Բեյրութը հրավառությամբ տոնում է 9 ամիս դկցկված քաղաքական ինտրիգներից եւ մի քանի տապալված առաջարկներից հետո վարչապետ Հարիրին հաջողվել է կառավարություն կազմել։ Նա ներկայացրել է նախարարների վերջնական քաղաքական բոլոր ուժերի հետ համաձայնեցված անունները։ Մեր առջև եղած մարտահրավերները կարևոր են դարձնում տարբեր ուժեր ներկայացնող նախարարների փոխգործակցությունը։ Ունենք հստակ ծրագիր եւ մեծ փոփոխություններ ենք պատրաստում։ Նոր կառավարությունում, ինչպես նախորդում, կաշխատի 30 նախարար, 2-ը հայ։ Զբոսաշրջության նախարար Ավետիս Գիտանյանը կշարունակի գլխավորել նույն ոլորտը։ Վերանշանակվում է մեծ նշանակություն ունի, որովհետեւ նախ կնշանակի, որ նախորդ ընկերվանի մեր աշխատանքները քննահատված են։ Տնտեսական քաոսում հայտնված Լիբանանի զբոսաշրջության համար հայ նախարարը մասշտաբային ծրագրեր ունի։ Դրանց մի մասն արդեն սկսել է կշարունակի պաշտոնավարման նոր ժամկետում, որն ակնկալում է կտևի ավելի երկար նախատեսված 4 տարին։ Ծրագրերուս մեջ միշտ կան Լիբանան Հայաստան զբոսաշրջության մագարտակին վրա զարգացում հարաբերություններու։ Լիբանանի կառավարությունում 2 հայ նախարար ունենալու համայնքի իրավունքն ամրագրված է սահմանադրությամբ։ Այս կառավարության ձևավորման չափազանց բարդ գործընթացում հայերին առաջարկում էին 1 պորտֆել։ Մենք բնդելով եւ մերժելով մերժեցինք, որ այդպես բան դեր ունենա, որովհետեւ եթե ովևէ ախնդած գործուն ունեցա, որ հայությունը զիջի այդ նախարարներին մեկը այլ համայնքի, այդ ախնդածը վերջը սովորության կվերածվի։ Հայերի փողզիջումն այն է, որ երկրորդ հայ նախարարը հայկական կուսակցությունից չէ։ Ռիչարդ Կուլինջանը կաթոլիկ համայնքից է, լիբանանյան ուժեր կուսակցությունից։ Նրան վստահվել է ամենապատասխանատու ոլորտներից մեկը կգլխավորի սոցիալական հարցերի նախարարությունը։ Հայերեն քիչ է խոսում։ Մեծ պատիվ է այս երկրին ծառայել կառավարության կազմում եւ այս պաշտոնում։ Սոցիալական ոլորտում Լիբանանը շատ աշխատանքի եւ ուշադրության կարիք ունի։ Ես շատ անելիք։ Կույումջանն ատամնաբույժ է, ապրում է Միացյալ Նահանգներում, 2 ժամ առաջ Լիբանան ժամանել։ Ես ներկայացնում եմ հայ համայնքը, ծառայելու եմ Լիբանանի ամբողջ ժողովրդին, փորձելով բարձր պահել հայերի պատիվը։ Գիտանյանի եւ Կույումջանի մասնակցությամբ Լիբանանի կառավարության առաջին նիստը վարչապետը նշանակել է Վաղ Նարավոտյան։ Անի Ավետյան, ԺԱՄ լրատվական։